Բարև ձեզ, սիրելի ժողովուրդ, ես ձեր ուշադրության եմ ներկայացնում զրույցներ թաքնված վարչապետի հետ մեր շարքի հերթական մասը։ Դուք ինչպես գիտեք, հայկական ժամանակում մեր վարչապետը, քանի որ այլ զբաղմունք չունի, շաբաթական մի քանի անգամ անանուն հոդվածներ է տեղադրում, և որպեսզի նա անպատասխան չմնա, նրա հոդվածները անպատասխան չմնան, ես փորձում եմ տրամաբանության շղթայի մեջ դիտարկել այդ նյութերը, որպեսզի պան վարչապետի մոտ մենախոսություն չստացվի, ստացվի գոնե երկխոսություն, ապա ես վարչապետի կողմից հրապարակված նյութերը քննարկում եմ եթերում, և անվանել եմ այդ շարքը «Զրույցներ թաքնված վարչապետի հետ», և այսպես տեսնենք ինչ հերթական զրույցի մասին է խոսքը գնում։ Խոսքը գնում է հայկական ժամանակ օրաթերթի պարգևավճարների և պոպուլիզմի միջև հոդվածի մասին, որտեղ վարչապետը փորձում է արդարացնել Լենա Նազարյանի կողմից այդ հայտնի այն արտահայտությունը, որ ոչ մեկ նվիրյալ չի, որ գա 500 000 դրամով աշխատի։ Վարչապետը փորձում է այս ամեն ինչը արդարացնել շատ հետաքրքիր ձևով, շատ հետաքրքիր մանիպուլյացիոն ձևով, հա, ինքը բացատրում է, որ իրենք ընտրել են այսպիսի քաղաքականություն, պետական քաղաքականություն, որ իրենք ապրիորի, երկար բացատրեց հետո դա ասում, իրենք ապրիորի բարձր վճարում են բոլորին, ով չի համապատասխանում իրենց դրած չափորոշիչներին, նրան հանում են պետական համակարգից։ Ինչպես նաև վարչապետը այս նյութի մեջ պնդում է, որ կան աշխարհում, կան մարդիկ, կան թոփ մենեջերներ, կան շատ, այսպես ասեմ, թանկ վարձատրվող մասնագետներ, որոնց պետության կառավարման մեջ ներգրավելու, պետական ապարատում ներգրավելու խնդիրներ կան, այսինքն այդ մարդկանց պետք է ինչ-որ ձևով գրավիչ դարձնել պետական աշխատանքը, որ իրենք գան։ Ըստ էության երկու պնդումներն էլ ճիշտ են, եթե դրանց մակերեսայնորեն նայենք, դրանք ճիշտ են, սակայն եթե ավելի ուղղակի երկրորդ հայացք գցենք, տեսնենք, որ դրանք ուղղակի մանիպուլյացիվ հնարեկներ են, հա, ասեմ ինչի, որովհետև անկեղծ ասած ես այս իշխանության մեջ չեմ տեսնում այն մասնագետին, այն թոփ մենեջերին, ով ինչ-որ հսկայական, այսպես ասեմ, աշխատավարձը թողել է և եկել է նվիրյալի նման աշխատում է իշխանության ներսում, իսկ նույն Լենա Նազարյանը, չգիտեմ, շատ-շատ-շատ-շատ-շատերը, ասենք, չգիտես իմ, ովքեր էին էլի, մինչև այդ քայլերը ու այդ դմ-դմ-պու բան է հեղափոխությունը, իրանք ես իմ, ովքեր էին, նրանց մեջ կան շատ մարդիկ, ովքեր տարբեր փաբերում ունեն Նիսյաների ցուցակ, անուններ չտամ, բայց ինձ թվում է բոլորը գիտեք ու մասին, շատ բարձրաստիճան պաշտոնյաներ կային, որոնք մինչև պաշտոն զբաղացնելը փաբերում ունեին Նիսյա ցուցակ, հետո տենց քայլեցին հեղափոխությունը, հիմա իրենց համար 500 000 փող ստանալը ամսական դա ծիծաղալի է թվում, դրանք զվարճանում են այդ կոնկրետ այդ բանի վրա, մտքի վրա։ Այնպես որ այն միտքը, որ թոփ մենեջերներ, ինչ-որ չորտնց սվերխ ինչ-որ մասնագետներ կան, որոնց պետք է այդ իշխանության մեջ, ովքեր որ պետք է շատ բարձր թվեր ստանան, կխնդրեի թող վարչապետը գոնե առիթի դեպքում գոնե մեկ անուն հնչեցներ, հա, որովհետև օրինակ ես չեմ կարծում, որ Զարուհի Բաթոյանը օրինակի համար ինքը պետք է 2 000 000 դրամ ասենք փող ստանա, եթե ես օրինակ ունենայի հավաբուն, ես երբեք այդ հավաբունը չէի վստահի, որպեսզի կառավարեր Զարուհի Բաթոյանը, բայց ինքը այսօր մի ամբողջ ոլորտ է կառավարում, օրինակ Զարուհի Բաթոյան, նախարար Զարուհի Բաթոյանի անտրամաբանական խոսքերի, այսպես ասեմ, սքրիները իմ մոտ առանցին այսպես պապկա են,
Եվ դժվար է այդ մարդուն համարել մի մեկը, որ թողել է իր top manager-ային, այսպես ասեմ, աշխատանքը եւ հիմա ինքը պետքա բարձր աշխատավար ստանա։ Ի դեպ այդ նույն օրինակով նաեւ իչիկ եմ դարձնում վարչապետին նաեւ մյուս բնդումը, որ այն կադրերը, ովքեր չեն բավարարում պետական քաղաքականության մեջ ոչ արդյունավետ են լինում, իրանք հեռացվում են, հա, որովհետև այդ նույն Զարուհի Բաթոյանին դժվար է համարել արդյունավետ կադր, սակայն ինչպես տեսնում եք, նա պաշտոնավարում է։ Նույն օրինակ կրթության նախարարի եւ հատկապես նրա փոխնախարարներից մի քանիսի մասով կային բազմաթիվ այսպես դիտարկումներ, բազմաթիվ այսպես մասնագիտական դիտարկումներ, եւ նրանց պահում է այսօր պաշտոնին բացառապես այն, որ նրանք հանդիսանում են քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ, եւ իրենք քայլել են Նիկոլ Փաշինյանի հետ Գյումրի-Երևան ճանապարհին, եւ ոչ երբեք նրանց մասնակիտական կարողությունները։ Այսինքն, մարդը քաղաքական պաշտոնի նշանակվելուց Նիկոլ Փաշինյանի օրոք պնդում եմ եւ դրա ապացույցները ներկայացնում եմ, որ ինքը չի գնահատվում մասնակիտական կարողություններով։ Դա սուտ է, դա սուտ պնդում է, եւ նույն թայֆաբազությունը, որը եղել էր կար ու մինչև հեղափոխությունը դրան հղում էին անում հեղափոխականները, հիմա այս պահին նույնպես շարունակվում է, եւ որևէ մասնագիտական կադրի մասին, այսպես ասած, խոսք գնալ չի կարող, կադրերը քաղաքական ընտրվում են քայլացների եւ չքայլացների միջեւ։ Սա այսքանը կոնկրետ այս պարգևավճարների եւ պոպուլիզմի միջեւ այս հոդվածի մասին։ Սակայն այսօր ես մի հատ փոքրիկ, այսպես, բացառություն կանեմ եւ նաեւ կանրադառնեմ Նիկոլ Փաշինյանի Facebook-յան պաշտոնական էջում լույս տեսած մի գրառման մասին, որը Նիկոլ Փաշինյանը սկսում է հետեւյալ խոսքերով, որ այս տեքստը գրել եմ 2009 թվականի սեպտեմբերի 1-ին, տեսնեմ եթե, հա, այս տեքստը գրել եմ 2009 թվականի սեպտեմբերի 19-ին Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկի թիվ 20 խցում։ Երկար տեքստ է, չեմ անդրադառնա դրան հենց բառացիորեն, սա արդեն ուղղակի հենց առանց թաքնվելու վարչապետի ուղիղ տեքստ է։ Տեքստը մի համեմատություն է աստվածաշնչյան մի դրվագից, երբ Աստված իր հրեշտակներին ուղարկում է Ղովտի տուն, հայտնի Ղովտի տուն, Սոդոմ Գոմորի պատմությունն է, եւ Աստված հարցնում է, եւ Ղովտը խնդրում է, ասում է, հրեշտակները, երբ որ տեղեկացնում են, որ պետք է կործանեն երկու քաղաքները, Ղովտը խնդրում է, որ եթե 50 արդար մարդ գտնվի քաղաքում, Աստված հրաժարվի, հետո տենց տարբեր, այսպես ասեմ, խնդրանքների տեսքով այդ մարդկանց, արդար մարդկանց թիվը Ղովտի խնդրանքով հասնում է 5-ի, այսինքն եթե 5 արդար մարդ գտնվեր Սոդոմ Գոմորում եւ այդ քաղաքները չեն կործանվի, Աստված խոստանում է, սակայն 5 արդար մարդ չի գտնվում, Ղովտը իր 4 հոգանոց ընտանիքով, պատմությունն է այդպես, 4 հոգանոց ընտանիքով թողնում հեռանում է քաղաքից, երբ որ քաղաքացիները ստեղ ուշադրություն են խնդրում այս մասը բացաթողած Նիկոլ Փաշինյանի գրառման մեջ, որ Նիկոլ Փաշինյանը արդար մարդ հասկանում է իր պատկերացումներին համահունչ արդար, հա, սակայն աստվածաշնչի մեջ պարզ նկարագրվում է ինչի մասին է խոսքը գնում։ Սոդոմ Գոմորի բնակիչները հարձակվում են Ղովտի տան վրա եւ փորձում են մոտապես անել այն, ինչ անում է, ասենք, պայմանական տրանսվեստիտ Լիլիթը ամեն օր իր կլիենտների հետ, հա, այսինքն անբնական, այսպես ասեմ, ճանապարհով սեռական հարաբերություններ ունեն, եւ իրան գալիս են, թակում են Ղովտի տանդուր, ասում են, բացի, որ մենք պետքա քո հյուրի հետ կենակցենք, հա, հյուրերի հետ, այդ իրանք չեն իմանում, որ այդ հյուրերը Աստծո հրեշտակներն են։ Ղովտը նույնիսկ այստեղ առաջարկում ասում է կլինի, ասենք, իմ աղջկան տամ ձեզ, կամ չգիտեմ, իմ տանիքի անդամին տամ, բայց իմ հյուրերին ձեզ չտամ, բայց այդ միասեռական տղամարդիկ, միասեռականները, այսպես ասած, այնպես էին կատաղած, որ այնպես էին ցանկությունով լեցում, որ նրանք կանգ չեն առնում դրա առաջ եւ փորձում են բռնաբարել, այսպես ասեմ, տղամարդ հյուրերին Ղովտի։ Սա ըստ էության կոչվում է սոդոմական մեղք, հա,
Իսկ հիմա եկեք մի հատ հիշենք, թե ովքեր են, ով է կոնկրետ իր անձնական հովանավորության տակ վերցրել այդ սոդոմական մեղքը Հայաստանում։ Ով է, որ հայտարարվել էր, որ այդ սոդոմական մեղքը մեր երկրում նորմալ բնականոն, այսպես ասեմ, իրավիճակը։ Ես այս տեսանյութից հետո դիմում եմ ներկայացնելու գլխավոր տեղեկատվություն հենց այդ վերջին տեսանյութերի հետ, հերոսների հետ կապված, որտեղ ըստ իմ դիտարկումների կան նաև մանկապղծության դրվագներ և երևույթներ։ Եվ մենք միասին բոլորս կտեսնենք, թե ովքեր են այդ պիղծ, այդ սոդոմական մեղքի մեջ թաթախված մարդկանց բուն հովանավորները և ովքեր են այսպես երկար լոլոներ գրում Սոդոմի ու Գոմորի մասին այդ պատմությունը հարմարացնելով իրենց քաղաքական քիմքին։ Ժորժան, այսօր այսքանը, շուտով կտեղադրեմ նաև իմ դիմումը, դատախազություն, կտեսնեք, շատ հետաքրքիր է լինելու, լավ մնացեք։